Սպիտակի տարածաշրջանի նորակոչիկներին ճանապարհելու են եկել ինչպես հարազատ բարեկամներ, ընկերներ, այնպես էլ Օռու Մասպետանի աշխատակազմի ներկայացուցիչներ մարզի ղեկավարի գլխավորությամբ։ Նախ Մասպետ Նալբանդյանի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ, հայրենիքի կայունության և անկախության հիմնակարը կերտողներին գլխավորապես խաղաղ երկնքի տակ բարի ծառայություն է մաղթվում։ Մարզի ղեկավարն էլ խոսում է նախ որպես ծնող, ու որդիները ևս կատարել են իրենց պարտքը հայրենիքի առաջ, հետո նաև մաղթանք ու ցանկություններ, որ տղաները ծառայեն խաղաղության մեջ, պինդ լինեն ու հպարտ, քանի որ նրանք են հայոց բանակի քաջարի մարտիկները։ Լինելով ծնող, շատ լավ հասկանում եմ մեր ծնողների վիճակը այսօր, որովհետև ես ինքս այս ապրումները ունեցել եմ և իմ երկու տղաները ծառայել են և արդեն վերադարձել են, բայց լինելով նաև ձեզնից մեկը, ես շատ լավ հասկանում եմ, որ ծնողների մոտ կա երկակի զգացողություն, առաջինը դա մի փոքր տխրություն, որովհետև երկու տարի իրենց երեխաներին ուշուշ են տեսնելու, և կա նաև դրան զուգահեռ հպարտություն, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ մեր տղաները ծառայելու են հայոց հաղթանակած բանակում, և հպարտություն, որ իրենք արդեն 18 տարեկան են, և դուք հասցրել եք իրենց այդ տարիքի, որ արդեն պետք է հայրենիքը պաշտպանեն։ Այս ամենը շատ լավ գիտակցելով ուզում եմ մեր ծնողներին ես համբերություն մաղթեմ և ասեմ, զինվեք համբերությամբ, երկու տարի հետո այս օրը ավելի մեծ ուրախությամբ նշելու համար։ Պաշտպանելով Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանները, միշտ իմացեք, որ դուք պաշտպանում եք ձեր հորն ու մորը, ձեր քրոջը, ձեր եղբորը, ձեր հարևանին ու բարեկամին, ձեր սիրած աղջկան, այնպես որ ամուր եղեք, ուշադիր եղեք, և ես վստահ եմ, որ այս երկու տարիները մեկ օրվա պես թրջելու են և դառնան ձեր կյանքի ամենահիշարժան պահերից և օրերից մեկը։ Հոգևոր դասի կողմից նորակոչիկներին ուղղվեց օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Տերունական աղոթքն էլ բոլոր ցանկություններն ու խնդրանքներն է ամբողջացնում ուղում առաստված բարի ու անփորձանք ծառայության խնդրանքով։ Խաղաղ ծառայություն, լինեն հաջողակ, աստու կողմից պաշտպանված և վերադառնան տուն առողջ անփորձանք, լինեն լսող առաջին հերթին, կատարեն պաշտպանության նախարարության կարգադրությունները, և նրանց էլ խնդրում եմ, որ վերաբերվեն բոլոր ծննդակոչիկներին իրենց որդիների նման։ Որ իմ կարծիքով առաստանում է իր դաստիարակության, իր քաջությամբ, իր հայրենասիրությամբ։ Իհարկե խաղաղություն եմ մաղթում աշխարհին ու բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Խաղաղություն, երջանկություն, առողջություն, բարի վերադարձ։ Տղաները խոստովանում են, որ հուսված են, բայց միևնույն ժամանակ նաև հպարտ, որ իրենց ավակ ընկերների, եղբայրների նման իրենք ևս պատիվ ունեն պաշտպանը լինել հայ հողի։ Գնանք մեր հայրենիքը պաշտպանենք, մեր հողն ու ջուրն է, մեր երկու տարին դա մեր պարտքն է, գնանք պաշտպանենք, որ հանկարծ թուրքը չկայանա մեր հողերը մտնի, բարձր մարտական տրամադրություն ունենա միշտ։ Հավաք եղբայր ունեմ, բարի խորհուրդն է տվել, որ միշտ ծառայեմ հայրենիքին ու հպարտ լինեմ մեր հայրենիքով։ Տասնյակ տղաները արդեն Սպիտակի տարածաշրջանից գնում են ավակ ընկերների հետ միասին միանալու սուրբ գործին, պաշտպանելու իրենց հայրենիքը, հարազատներին, ընտանիքը, բարի ու անփորձանք ծառայություն։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ, Սպիտակ։